Հարազդես երկրի հարցասրահին է եթերում։ Հայաստանում կամաց-կամաց գերիշխում է նախընտրական տրամադրությունները եւ տրամաբանությունը, ամեն ինչի մեջ փորձում են գտնել քաղաքական տեքստեր եւ ենթատեքստեր։ Ամեն ինչի մեջ փորձում ենք տեսնել քաղաքական շահ եւ հաշվարկ, թեև մինչ այժմ բնականաբար դեռ նախընտրական հավաքներ եւ հանրահավաքներ չկան։ Փոխարեն Հայաստանում Երևանում տեղի ունեցել ֆրանսիական նախընտրական հանրահավաք, զարմանալ պետք չէ, բանն այն է, որ Ֆրանսիայի Սենատում սենատորների մի մասը կարող են ընտրվել այն ֆրանսիացիների քվեով, որոնք ապրում են Ֆրանսիայի տարածքից դուրս այլ երկրներում։ Նրանցից մեկը մեր այսօրվա հյուրն է Ֆրանսիայի Սենատի պատգամավոր Ժանիվ Լեկոնտը։ Նա որոշել է իր քարոշչությունը սկսել հենց Հայաստանից եւ այս փաստը ուշագրավ է բնականաբար նրանով, որ բոլորովին վերջերս Ֆրանսիայի Սենատում տեղի ունեցավ հայոց ցեղասպանության ժողովումը քրեականացնող օրինագծի քննարկումը եւ քվեարկությունը, եւ պարոն սենատորը այս քվեարկությանը չի մասնակցել։ Բարի երեկո։ Բոնսուար։ Գիտեք, նախ ասեմ, բարով եկեք էլ մեր երկիր, եւ հարկավ գիտեք, որ հայոց ցեղասպանության հարցը շատ նուրբ եւ զգայուն հարց է ցանկացած հայի համար, որ երկրի քաղաքացի ելնա լինի եւ որ երկրում էլ ապրի։ Այս ամենը իմանալով եւ հաշվի առնելով պիտի ենթադրեմ, որ ձեր հանդիպումը Երևանում կայացած, ձեր կյանքում տեղի ունեցած հանդիպումներից ամենահեշտը չի եղել։ Ես չեմ սխալվում։ Non, pour moi, c'était d'abord un plaisir de revenir en Arménie après 4 ans sans être venu à Yerevan. J'avais eu auparavant l'occasion de beaucoup travailler pour la communauté française ici, en termes d'action sociale, pour nos écoles françaises ici, et j'étais content de constater que les 4 dernières années avaient permis de stabiliser beaucoup des outils de coopération française ici et nos écoles françaises. Donc pour moi, c'était pas particulièrement difficile. Je m'attendais à devoir répondre à des questions sur la loi que nous avons votée au Sénat. Իհարկե ես եկել եմ Հայաստան աշխատելու եւ համագործակցելու ֆրանսիական միության հետ եւ մենք մտադիր ենք այստեղ դպրոցներ հիմնել եւ ես շատ ոգևորվեցի, որ տեսա, որ ահագին հարցերում առաջ ենք մենք գնացել եւ չեմ կարող ասել, որ դժվար էր ինձ համար այս այցը։ Je le fais très volontiers. Եվ դա մեծ սիրով եմ անում։ Ինչ վերաբերում է կրթական ծրագրերին, բնականաբար դժվար պիտի չլիներ, իսկ ինչ վերաբերում է արդեն ցեղասպանության հերքումը ժխտումը քրեականացնող օրինագծի քվեարկությանը չմասնակցելուն, այս մասով արդյոք դժվար չէր հանդիպել այստեղի ֆրանսիացիների հետ։ Vous savez, ça fait plus d'une dizaine d'années que je viens à Yerevan, que je connais un petit peu la situation ici. J'avais eu l'occasion au mois de septembre dernier de faire une mission en Turquie avec l'Union Yerkir et plusieurs journalistes de la communauté arménienne de France, justement pour participer à des discussions entre la société civile turque, des universitaires turcs et des représentants de la diaspora, des journalistes de la communauté arménienne de France. Et donc, je pense que ce déplacement, de la même manière que ce que tout mon vécu ici en Arménie et ce que j'avais pu depuis 10 ans emmagasiner comme échange. C'était l'occasion, je pense, au Sénat d'abord, lors de mon explication de vote, et puis à nouveau ici, à la fois de faire partager ma connaissance et ma sensibilité sur ce sujet, et puis bien entendu, quand on est un responsable politique et qu'on a pris une position, il est logique de l'expliquer. Donc je ne suis pas particulièrement mal à l'aise et
je suis tout à fait content de pouvoir répondre à des questions précises sur le sujet. Քանի որ ես ներկայացնում եմ սենատը եւ ես ունեմ իմ դիրքորոշումը, բնականաբար ես պետք է նաեւ կարողանամ բացատրել թե ինչու ունեմ տվյալ դիրքորոշում եւ պատրաստ եմ տալ կոնկրետ պատասխաններ։ Հիմա կոնկրետ պատասխան, դուք չեք մասնակցել սենատում ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինակիցի քվեարկությանը։ Դուք դեմ եք, որ ցեղասպանությունների ժխտումը օրենքով պատժվի։ Vous savez, en France, il y a différents partis politiques. En France, il y a différents partis politiques. Il se trouve que la loi qui a été proposée est une loi d'initiative du parti de droite, UMP, qui n'est pas mon parti. Moi, je suis membre du Parti Socialiste. Les propositions de loi, on les rédige dans le cadre de son parti politique. On ne fait pas des propositions de loi avec différents partis politiques. Եվ այդ օրենքների առաջարկությունները սովորաբար քննարկվում են եւ այդ ինչպես կարելի ասել խմբագրվում են, հա, տվյալ քաղաքական կուսակցության ներսում։ Donc je n'étais pas signataire effectivement de la loi de madame Boyer qui est une membre de l'UMP. Բնականաբար ես չէի կարող ստորագրել այն օրենքը, որը Տիկին Բոյեի, որը աչակողմյան կուսակցությունն է ներկայացնում։ Եվ ուրեմն ազգային ժողովի անդամ է։ Հետ լավ, գիտեք, ես այս ընթացքում կոնե փորձել եմ ծանոթանալ ֆրանսիական քաղաքական ուժերին, համաձայն եմ ձեր ասացի հետ, բայց բոլոր դեպքերում նաև սոցիալիստական կուսակցությունը, այդ թվում սոցիալիստական կուսակցությունից առաջիկա նախագահական ընտրություններում նախագահի թեկնածու Ֆրանսուա Հոլանդը ինքը կողմ է այս նախագծին եւ առաջինը ինքը հայտարարեց, որ հաջողության հասնելու դեպքում Ֆրանսիայի սենատում կփորձի անցկացնել այս օրինագիծը։ Այնպես որ խոսքը ոչ միայն գործող նախագահի մոտեցումների դիշկորոշման մասին է, այլև հենց ձեր ասած սոցիալիստական կուսակցությունից առաջիկա նախագահական ընտրություններում թեկնածու Ֆրանսուա Հոլանդի։ Oui, tout à fait. Il avait pris des positions plusieurs fois lorsqu'il est venu en Arménie il y a quelques années et au mois de d'août et de septembre, il l'avait répété. Moi, je vais vous dire, je me suis abstenu. Je ne me suis pas abstenu parce que j'étais contre, par principe, une loi qui pénalisait le génocide. Je ne me suis pas abstenu parce que je considérais que ça n'était pas un crime de nier un génocide, au contraire. Quand vous niez un génocide, quand vous niez le génocide, c'est comme si vous le continuiez. Vous attaquez les personnes qui en sont victimes. Vous attaquez l'intégrité des victimes. Et c'est la poursuite du crime. Mais si je me suis abstenu, c'est pour deux raisons. D'une part, je considérais que la loi telle qu'elle était rédigée présentait des risques juridiques. Ես առաջին հերթին ես կարծում եմ, որ այն ձևով, ինչպես ձևակերպված էր օրենքը, ուներ իրավական ռիսկեր։ Et deuxièmement, pour des raisons d'opportunité. Եվ մեկ այլ պատճառ. Lié à la politique étrangère de la France. Որը կապված է Ֆրանսիայի արտաքին քաղաքականության հետ. Qui a depuis 5 ans privilégié l'opposition au dialogue, en particulier avec la Turquie. Et qui nous empêche aujourd'hui
de travailler sur des sujets qui sont fondamentaux pour les équilibres dans cette région du monde. Je pense à la question iranienne. Et je pense au drame et à la tragédie qui se passe en Syrie et pour lequel nous devons arriver à travailler tous ensemble pour empêcher ces morts. Et qu'il était donc important que tous les pays qui veulent solutionner de manière pacifique les deux sujets que je viens d'évoquer, arrive à dialoguer pour travailler sur ces sujets. Կարծում եք, որ Ֆրանսիայի գործող նախագահը եւ առաջիկա նախագահական ընտրություններում ձեր կուսակցությունից ամենահավանական թեկնածու Ֆրանսուա Հոլանդը զոհաբերում են ֆրանսիական շահերը հանուն իշխանության? C'est évident que on doit parler du génocide avec la Turquie. Ակնհայտ է, որ իհարկե պետք է խոսել ցեղասպանության մասին Թուրքիայի հետ. Mais on doit le faire de manière honnête, avec une volonté de dialogue, d'échange entre les sociétés civiles, pour arriver à dépasser les haines, les drames du passé, et à regarder l'avenir ensemble. Et moi, je suis très critique sur la position de Nicolas Sarkozy vis-à-vis de l'entrée de la Turquie dans l'Union européenne. Je crois que l'une des raisons qui permettrait à la Turquie de prendre conscience de son passé, c'est de sa démocratisation. Et que pour renforcer cette démocratisation, on doit continuer à lui offrir une perspective européenne à terme. Le fait qu'aujourd'hui l'Union européenne, la France, l'Allemagne aient fermé la porte à la Turquie, encourage les forces les plus réactionnaires et nationalistes en Turquie. Participe au durcissement de la politique vis-à-vis des Kurdes. Et je n'aime pas l'idée que nous portons une responsabilité dans ce durcissement parce que nous avons participé à refuser la perspective européenne à la Turquie. Je crois qu'au contraire, c'est avec une Turquie qui a une perspective européenne qu'elle peut arriver à prendre conscience de son passé et qu'elle peut arriver à travailler avec l'Arménie. Je crois que
եւ գործող նախագահ Նիկոլա Սարկոզի եւ առաջիկա ընտրություններում սոցիալիստների տեղնածու Ֆրանսուա Հոլանդի դիրքորոշումների նմանությունը եւ եթե պարոն սենատորն ասում է որ Թուրքիայի հետ երկխոսության դուռը չպետք է փակել, պետք է անել համեստ քաղաքակից միջոցներով, ապա կարծում եմ որ եւ Ֆրանսուա Հոլանդի եւ գործող նախագահ Նիկոլա Սարկոզի հայտարարությունները այդ մասին վկայում նրանք երկխոսության շարունակելու կոչ են անում եւ նաեւ տնտեսական եւ մնացյալ բոլոր հարաբերությունները շարունակելու։ Սա մեկ։ Իսկ ինչ վերաբերում է այն քննադատությանը, որ վերաբերում է Նիկոլա Սարկոզիի դիրքորոշումներին կապված Թուրքիայի Եվրամիության անդամակցելու հետ, ապա այս պարագայում պարոն սենատորը կարծում է, որ Թուրքիան պիտի լինի Եվրամիության անդամ, քանի որ արդեն բավարար ժողովրդավարական երկիր է, թե պիտի լինի Եվրամիության անդամ, որպեսզի դառնա ժողովրդավարական։ Il doit y avoir un processus long qui permet la démocratisation. Et au bout de ce processus, quand toutes les conditions sont remplies, la perspective européenne peut permettre de rentrer dans l'Union. Mais ce n'est certainement pas la position de Nicolas Sarkozy qui a dit très clairement « La Turquie n'est pas dans l'Europe et n'a pas de vocation à rentrer dans l'Union européenne ». Donc il ferme la porte de manière définitive. Դա երկար process է գործընթաց է դեմոկրատիզացիան եւ իսկ պարոն Սարկոզին ուղղակի այնպես կտրուկ փակում է դուրը ասում է որ Թուրքիան չպետք է մուտ գործի Եվրամիություն La question n'est pas pour demain. Դա վաղվա հարց չէ. Vous voyez vous-même à quel point l'Europe aujourd'hui est malade. Դուք ինքներդ տեսնում եք թե Եվրոպան որքան հիվանդ է այսօր. Elle est malade de sa manière dont on a créé l'euro. Sans gouvernance économique. Նա հիվանդ է, որովհետև ստեղծել է Եվրոն եւ չկա տնտեսական կառավարում, վերահսկողություն. De son organisation démocratique trop compliquée qui empêche un vrai contrôle de la part des citoyens sur les décisions prises. Շատ բարձ դեմոկրատական ուժեմ վերահսկողությունը իրականացնում, որը խանգարում է առանձին պետությունների վերահսկողությունը. On a probablement besoin de faire beaucoup de changements dans l'Europe. Pour qu'elle puisse aujourd'hui être prête à accepter de nouveaux membres, à part la Croatie qui vient de finir ses négociations. Donc, il ne s'agit pas de faire rentrer la Turquie à échéance de 5 ans, même probablement 10 ans. Հարցը չի վերաբերում Թուրքիային թողնել մուտք գործի Եվրամիություն 5 տարի կամ 10 տարվա ընթացքում։ Mais quand on dit à un voisin nous n'avons rien de commun, nous n'avons pas le même passé et nous ne voulons pas avoir un avenir en commun, qu'est-ce qui reste à faire ensemble? Բայց երբ հարևանիդ ասում ես մենք չունենք ընդհանուր անցյալ, չունենք ընդհանուր ներկա, ու հետ բնականաբար չենք էլ ունենա ընդհանուր ապագա, այդպես ուր կհասնենք։ Supposé empêcher de traiter les situations dramatiques que j'ai évoquées tout à l'heure, la Syrie, l'Iran, et je pense aussi à la politique d'immigration et à toutes les personnes qui arrivent du sud de la Méditerranée, d'Afghanistan, du Pakistan et qui arrivent aujourd'hui vers l'Union européenne via la Turquie. Ce sujet-là aussi, on doit le traiter avec la Turquie. On ne peut pas faire comme si on voulait simplement être contre la Turquie. Եմենք պետք է հիշենք, որ Թուրքիայից պետք է քննարկենք ինչ որ հարցեր, օրինակ Սիրիայից մարդիկ Թուրքիայի միջոցով գալիս են դեպի միջերկրական ծով եւ այլն, այդ հարցերը նույնպես Թուրքիայից պետք է քննարկենք։ Լսեք, ես հիմա չեմ ուզում, որպեսզի մենք խորանանք Թուրքիայի Եվրամիության անդամակցության հարցում, որովհետեւ ինձ ավելի շատ հետաքրքրում է Ֆրանսիայի Սենատը, Ֆրանսիայի Սենատում քննարկված օրինագիծը ցեղասպանությունների իջխտումը քրեականացնելու մասին եւ հետագա ճակատագիրը սահմանադրական խորհրդում արդեն։ Պարոն սենատորը մասնակցել է սահմանադրական խորհրդում հարցը վիճարկելու ստորագրահավաքին։ Չեք մասնակցել։ Non, j'ai considéré que cette loi, même si elle n'était pas parfaite et même si elle n'était pas complètement opportune, répondait à une exigence morale et je n'allais pas la contester sur le fond. Չեմ մասնակցել, որովհետև իհարկե բացի նրանից, որ օրենք կատարյալ չէ, բայց կարծում եմ, որ դա պետք է հիմնովին քննարկվի։ Comprenez-moi bien, je voudrais que la France et les Français puissent continuer à être utiles au dialogue pour que le génocide soit reconnu sur le plan international.
Ինչ-ի՞ հասկացեք, ես ուզում եմ, որ Ֆրանսիան եւ ֆրանսիացիները օգտակար լինեն այդ երկխոսությանը, որ հայկական ցեղասպանությունը ճանաչվի միջազգային հանրության կողմից։ Այսինքն կոմ եք նաեւ գործող նախագահի այն մտադրություններին, որ այս օրինագիծը ներառվի նաեւ Եվրամիության շրջանակային համաձայնագրի մեջ կապված այլայծածության եւ ռասիզմի դատապաշտման հետ։ Ya des directives et des dispositions européennes qui ont été mises en place pour lutter contre le racisme et la xénophobie. Գույսունեն ուրեմն եվրոպական փաստաթղթեր, որոնք քվեարկվել են կամ հրապարակվել են հենց այդ ռասիզմի դեմ պայքարի համար. Tous les dispositifs demandés par ces directives sont déjà inscrits dans la loi française. Եվ բոլոր այդ փաստաթղթերի պահանջները արդեն ներառված են այդ ֆրանսիական օրենքի մեջ։ Շատ լավ, երբ խոսվում էր այն մասին, որ պարոն սենատորը չի մասնակցել քվեարկությանը, նաև չի մասնակցել այդ ստորագրահավաքին վիճարկելու մասին, քվեարկությանը չմասնակցելու մասով մենք խոսեցինք պատճառներից մեկի մասին, ֆրանս-թուրքական հարաբերությունների մասին, բայց չխոսեցինք այն մյուսի, որ վերաբերում էր օրինագծում իրավաբանական եւ տեխնիկական խնդիրներին։ Հիմա երբ որ օրինակ այդ հարցը արդեն Ֆրանսիայի սահմանադրական խորհրդում է, ի՞նչ եք կարծում, այդ ձեր նշած իրավական եւ տեխնիկական հարցերը լուծելի բաներ են, անկախ նրանից դուք կմասնակցեք քվեարկությանը թե ոչ, այսինքն սահմանադրական խորհրդում ի՞նչ որոշում կայացվի եւ արդյոք այն հարցերն, որոնք արագ կարելի է շտկել եւ նորից տնել քվեարկության։ À partir du moment où la loi est déférée devant le Conseil constitutionnel, les risques juridiques qui sont liés à cette loi seront traités par le Conseil constitutionnel à la demande des parlementaires. Nous verrons donc si effectivement ceux qui disent qu'il y a des risques juridiques ont raison ou tort. Quoi qu'il arrive, il vaut mieux que ça se fasse maintenant qu'à l'occasion d'un crime de négation du génocide, parce qu'à ce moment-là, les conséquences pourraient être plus gênantes. Իհարկե, երբ որ դա այդ օրենքը իհարկե երբ արդեն գտնվում է այդ խորհրդում, պետք է խորհրդի անդամները բոլոր այդ ռիսկերը հաշվի առնեն, այդ բոլոր տեխնիկական սխալները։ Իհարկե, դա ցանկալի է, որ ավելի լավ է դա տեղի ունենա հիմա, քան ավելի ուշ, որ կհանգեցնի ավելի բարդ իրավիճակների։ Le débat qui a eu lieu a montré à quel point l'ensemble de la classe politique était aujourd'hui réunis sur la constatation et sur l'acceptation de la loi de 2001 sur la reconnaissance du génocide arménien. Et je crois qu'il faut, quoi qu'il arrive, et quelles que soient les personnes qui se sont exprimées lors de ce vote, considérer que l'ensemble de la classe politique française, aujourd'hui, reconnaît le génocide arménien. Ինչ էլ պատահի, ինչպեսի ճակատագիր էլ ունենա այդ օրենքը, օրինագիծը, պետք է իհարկե փաստել, որ այսօր ֆրանսիական քաղաքական դաշտը միացել է բոլորը 2001 թվականին, այդպես թվականից սկսած քննարկվող այդ օրինագծի շուրջ։ Այդ ամենանիվ այդ ֆրանսիական քաղաքական դաշտից սենատորներ, ովքեր դեմ էին քվեարկել օրինագծին, եղել են Ադրբեջանում, Բաքվում, արժանացել են Ադրբեջանի նախագահի ընդունելությանը եւ դրվատանքին, որ նրանք ճիշտ որոշում են կայացրել։ Մեզ համար բնականաբար ճիշտ հակառակ։ Գուտե, ya des sénateurs qui très honnêtement ont considéré qu'ils ne pouvaient pas voter cette loi, mais je n'ai pas entendu une seule explication de vote d'un sénateur disant qu'il ne voulait pas voter la loi parce qu'il ne reconnaissait pas le génocide. Ce n'a pas été ma position, je l'ai dit, je le reconnais, je considère que la négation est un crime. Et lorsque l'on voit les explications de vote, il y avait des explications de vote qui étaient liées à la conception que certains sénateurs se faisaient du rôle d'un parlementaire, de la séparation des pouvoirs, entre d'un côté le législateur qui doit voter la loi, et d'autre part le tribunal qui doit appliquer la loi. Et cette différence... Իհարկե ես չեմ լսել ոչ մի սենատորից հետեւյալ բացատրությունը, թե իրենք ինչու են դեմ քվեարկել։ Մի մասը ուղղակի ասում է, եթե դիտենք այդ բացատրությունները, մի մասն ասում է, որ օրենք ընդունելը դա օրենսդրի գործն է, եւ դրանք իրականացնելը դատարանների։
Et cette différence explique les différentes positions qui ont pu être prises. Եվ դա էլ հենց բացատրում է այդ մարդկանց կարծիքները կամ դիրքորոշումները։ Մենք այդ բոլոր կարծիքներին տեղյակ ենք, մենք ամբողջ այդ ընթացքում քննարկումները եւ քվեարկությունը ուղի եթերում հերարձակվել ենք թարգմանաբար, այնպես որ եւ մենք մեր եւ հերոստատիտով այդ բացատրությունների մասին շատ լավ իրազեկված է։ Եվ ասեմ, որ մեր ժամանակն արդեն սպառվել է, ուզում եմ հաջողություն մաղթել Ժան-Իվ Լեկոնտի հայաստանյան ծրագրի կապված այն ծրագրերից, որ արդեն նշվեց, կրթական, հա, եւ այլն, եւ որպես հայ մարդ ցանկալ, որ նրա չմասնակցությունը սենատում քվեարկությանը հաջորդ անգամ որևէ դերակատարություն չունենա, եւ շնորհակալություն զրույցի համար։ Երկրի հարցը ծրագրերի եթերում ես զրուցում էի Ֆրանսիայի սենատի պատգամավոր Ժան-Իվ Լեկոնտի հետ։ Լավ մնացեք։